Անուն Հայաստանի, անուն Արցախի, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան. Դերի այրենակիցներ, դուք ուղղակի պատկերացրեք, որ մի իշխանություն, որը ձևավորվել անհնազանդության ակցիաներով, որը ժամանակին խոսել է, որ ոստիկանի ցուցմունքը չի կարա մարդուն կալանքի հիմք լինի, այսօր մարդկանց դրա համար կալանքի տակ է պահում, այս է իրականությունը, այս է հերթական սուրբը, ու այդ սատերը բացահայտվելու է առանց Նիկոլ Հայաստանը լինելու է, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան. Ժորջը բացում են վրաններից, հետո ոչ մի բան չի լինում.